6 աղբերեք մուկ։ 6-ըքան էլ պատերազմի մասնակցողն լալ իմ ամուս տղեկնեն զողտուվալ էս նոր։ Հալա մեր դերես գիտուշ չուն կալալ։ 400 զող հանեն պոստերում հալա։ Մուկ հունց արդյունք կտաս վետ ու կինաս թշտամին հետ ապրիս։ Մեր խոխոստում է մեր դերը հենա պոստերի մեջին վերտարած։ Մուկ 1000 տարել ուրան հետ կարել չկապ։ Մուկ լամն են ասես տե եկանք ստե մինի մինի պախպանինք, պահինք, էլա գոյություն պախպանինք, հուրիկ ջան։ Սեպտեմբերի 19-ին որտեղ էիք, որ սկսվեց Արձեբրեջանի հարձակումը։ Պոստերը։ Մտքել եք։ Հա, պայես մասնակցի եմ 14 օրվա ծառայողում։ Ինչպեսի իրավիճակ էր այդ ժամանակ։ Ստրաշնի։ Սաղ բեսպոլոտնի կա գործրա, սմերջա գործրա, մեր խոխը կտրանա ամորա, սաղ են պոստերը, մեն ծյուրերը մո։ Ամեն տղավ, Քուրիկ ջան, ամեն տղավ 50 հոգինի մտա, ձիվերցա։ Ղարաբաղից ամեն տարածքի իրա 50 հոգի ձիվերցայանի մտա, ամեն ծյուրը։ Դա հետը եկալա թշնամին մտա Ղարաբաղը երկալա։ Թշնամին հուս կարող ակյա, մեր Ղարաբաղը ծախացալա, Քուրիկ ջան, ծախացալալ, մեր իշխանությունն ապերասես օրոս ծրամես։ Մունք ընգելնք չոլերը, մունք ոզալնք Ղարաբաղը դուսկյանքյանք Հայաստան։ Եմս մարդիկին չերնք ուծրալ, դե ինգյաս չոլերը։ Եկալնք սե պալատկին տակ են ենք ապրում, ինչ ենք, գոյություն ենք պախպանում, հալա եկ չէ կարող աստղան տուսկյան կինակ։ Հենա մի գեսյունիկին անում նտամ, ամասյունիկ նա ուզում սկսե, պատերազմ, շատ պիս վիճակը մունք, շատ։ Ենտեղ ինչ եք թողել, կարող եք ասել, ինչ եք ստիպված եղել թողել։ Ամեն, ես ոզա չում իմ թշնամիս կյա իմ տանը սապրել, ամեն ինչն է թողալ եմ տուս եկալ, ամեն ինչ, 30 տարի է չչարվան տոն սարկալ թողալ տուս եկալ։ Իսկ ձեր ծնողներն էլ էին Ղարաբաղից։ Հա, իմ ծնողներս էլ են Ղարաբաղից, իմ ծնողներս էլ հենց այդտեղ, հալա այն չոլերը մո։ Տոն չուն ճարում վենի մտի։ Քինամը վարձը հրցնում, վարձը 800 Երևանա մեջին։ 800-ը փախստականն։ Եկած հալա օրվա հաց ճարում չկոտիկ, մուք 800-ը շտղան տանք։ Ադրբեջանը ռեինտեգրացիայի մասին է խոսում։ Դուք Երեկի մակը հատետա, հա, հատետա ասալա մակը, մակի ղեկավարը եկալ աստեղ, ասմա Ալիևը ասալա վե կկարի կյակ իմ ազնագրերից տակ ապրիկ։ Ես էլ ասեմ հնարավոր չի տա ապրինք, վզդ կտրում ա։ Խոխային կյուղացա տարամորթալ, մարդիկը մորթում, հնարավոր չի Ադրբեջանին հետ ապրած, Քուրիկ ջան։ Իսկ Հայաստանում մնալու եք։ Հայաստանում իմ սուրբ քաղաք սա, խչի բդի մնամ։ Եթե Հայաստանում մինի-մինի պաճեշկա չանի, քոմյակ չանի, մուն կարել չնք ապրինք։ Բիդի վեշմինին հրացնիք է, Հայաստանի լեզ Ղարաբաղը լեզ։ Մեր սաղ ազգնունք, մինի-մինի պիտի պահպանիք, մինի-մինի պահինք։ Արդյունք հետա, Քուրի, քինանս արտասաման, արտասաման կրլանց սապրիս։ Հայի պիտի ուշտեղը ծնվալաս տեղը լապրի, իրան հողումն է մարնե։ Ասում են ադրբեջանցները, որ ընտեղ արցախցիներ են մնացել, դուք ինչ-որ տենց տեղեկություն ունեք։ Հա, հենական, բայց արդյոք Քուրի, կկարին ապրին, նետ։ Կրլանցս ճշնամին հետ ապրիս 1000 տարի։ Էլա կյամա կուտուկուտու անում, կրլանց, թշնամի նետ ամել չկյամ ապրինք, հնարավոր չ։ 19-ի դեպքերից հետո, այդ օրերը ոնց անցան մինչև Հայաստան գալը։ Ասև է մեր խոխեքի մարին, կալոնկեք, բեզինի կալոնկեք, ատե պաճառը տայա։ Եթե ուրան կրեցեցին բեզինը պիրին, կալոնկա, մաշինը տեմանին, մաշինին տեմանին, կը փրկվին, բայց մեն խոխը քեցին դեղ, արդյոք վեշմինը փրկվալ չ, հալա միջեսոլ մոխերը ճարըմ չխոց, հատե արդյոք կտարալ է մեր։ Իսկ դուք ծանոթ հարազատներ ունեք, որոնք մնացել են Արցախում։ Հա, իմ բարիկամս են Արցախը մնացած, հալա միջեսոլ կարըմ չտուսկյա։ Իսկ ուզում ա դուք։ Հա, ուզում ա տուսկյա, այս թշնամին հետ ապրում, իմ խոխը քսեն են հողում տերած, ուզում չում ապրիմ, թշնամին հետ կարըմ չսապրիս, Քուրիկ ջան, թշնամին հետ հնարավոր չէ ապրել։ Խոյդ վզնա կտրում, հարևանիտ վզնա, կյամը խոխը կյուղանում տանում, հունց ապրիս հյուրանը հետ, տրնա չի, տորնող պենչ։ Իսկ էդ երեխաների առևանգման դեպքերը հետո են սկսել։ Հա, հետ անա սկսալ, մեր խոխը կնե մարդ կա ընտանիքը երակալա կեցավ է, բեզ ինձ տանա ընտանիք համորալու։ Ստա վտանգավոր պեն է, վտանգավոր, շատ պիս վիճակմը, կացեմուկ ես արդուկին հսալնք, դե պալատկոց $1000 ես տղան տամ քինամ ապրիմ, երկու շորում երկալա տուս եկալ, հնարավոր չէ։ Ինչ եք կարողացել ձեզ հետ բերել։ Երկու շոր, վնամանս կոշկս երեմ կալա տուս եկալ, տոնուս լող թողամ տուս եկալ։ Իսկ եթե ձեզ կառավարությունը աջակցի կմնաք Հայաստանում ապրեք։
կապրեմ քուրիկ ջան, մաս նշանակությունով։ Ես Հայաստանա դուսկի օղուջ։ Վեշ մի ժամանակ Հայաստանա դուսկի օղուջ։ Ինչով քոնագյանս տեղել օպերլանում ես։ Հալա մխալ ամարթյո քոնագի մնան։ Ինչով ինձանա կախվածինի։ Միչեսոլ էլ հնա անում։ Ղարաբաղցի տղային բացեկած օկնում, ինչով կարամ օկնում։ Պոմուշն թափում, ամեն ինչ էլ ինչա ուրանք ասում չնե ինձ ես եմ անում։ Այդ շնորհքի մեջ իսկ այմ ծնողնես իստին դաստիրակա։